Նազարյանը իր դատական նիստի ընթացքում պարբերաբար կրկնում էր, որ իրեն սադրել եք, հունից հանել եք, որ ինքը չի դիմացել եւ էմոցիոնալ ողի վրա նման արտահայտություններ է արել։ Ինչով եւ ինչպես եք դուք սադրել Գեղամ Նազարյանին։ Ինչպես եմ սադրել, հասել եմ իրանց, մեքենայից իջել ենք, մեզ անմիջապես, ես կարող եմ ասել, որ ինձ են փորձել սադրել, այսպես, մեզ անմիջապես մոտեցել է ՊՊԾ ծառայողներից մեկը, սկսել է խոսել, ոչ ավել, ոչ պակաս չի ասել սահմանային գոտի չես կարող նկարել, չես կարող նկարել, չգիտեմ, այսպես կոչված խաղաղության պատը եւ այլն։ Ասել է, որ եկեղեցի չես կարող մտնել, երբ որ գա Փաշինյանը։ Այս դեպքում ինձ հնչել է պատասխան, որ որևէ մեկը, որևէ եկեղեցի, ով ուզում է գա, չի կարող իմ մուտքը արգելել։ Այդ խոսակցությունը շարունակում ենք, բացատրում եմ, ասում եմ, ես խոստանում եմ, որ չեմ պատրաստվում եկեղեցում մտնել, ես ինձ թույլ չեմ տա, ով էլ ուզում է եկեղեցու ներսում լինել, մոտենալ եւ հարց տալ։ Այսպես խոսակցության ընթացքում մեկ էլ լսում եմ, որ Էսի ստե ինչ գործ ունի, սրան ստեղից տարեք։ Ու այնտեղ, եթե ես ասեմ տասնյակ, դուք ասեք 2 տասնյակ այդ տարածքում ՊՊԾ ծառայողներ կադրում մի քանիսն առնվազն երևում են, բայց այդտեղ ամբողջ իր բարձր ձայնը, որ ինքը գոռում էր այգու տարածքում, այնտեղ կային, որտեղ դիպուկահարներ էին տեղակայվում եւ այլն, հարակից, այսինքն բազմաթիվ անձանց ներկայությամբ այդպես է փորձում անել ու այնտեղից մենք արդեն ասում ենք, որ դուք չէ որ պիտի ասեք։ Ունտեղից իր որդու հետ կապված հիշատակումը խոսում է սադրանքից եւ հիշեցնում է իրանցի նախորդ միջադեպը, որը եղել է այսպես կոչված բուն սահմանազատման ժամանակահատվածում։ Այն ժամանակ էլ առաջինը ինձ ուղված խոսքերը եղել են Գեղամ Նազարյանի կողմից, ընդ որում զրպարտչական բնույթի, որտեղ ինձ մեղադրել է, որ ես փողով եմ այնտեղ եղել, չգիտեմ ինչ, մեղադրել է, որ ես ուզում եմ իրանցը Արցախի ճակատագրին արժանանա, գորգորացել էին վրա, հրամայել է, որ տեսախցիկը անջատեմ եւ այլն, ու ինքը մեջ է բերում երկրորդ հատվածը, որտեղ որ Գեղամ Նազարյանն արդեն խոսում էր իմ մասնագիտական արժանապատվություններ վիրավորում, ինձ ակնհայտ զրպարտում էր, փորձում էր իմ շուրջ այնպիսի իրավիճակ ստեղծել, որ իրանցու մնացած միակ տեսախցիկը, որը այնտեղ ամսից ավել էր, այնտեղ չլիներ, որպեսզի բնակիչները իմ դեմ լարվեին, բայց ինքը ստացավ լրիվ հակառակ պատկերը, որովհետև բնակիչները ինչ պետք է, իրեն ասեցին, այն քարին նստած իր միայնակ կադրը, նայեք կտեսնեք, թե ինչ էին անում բնակիչներն այդ պահին, երբ Գեղամ Նազարյանը բառից բուն իմաստով հարձակվեց իմ վրա։ Ինչու դատական հայց չներկայացրեցի, որովհետև Փառք իր որդուն, այնուամենայնիվ հերոսի հայր է, այդ անգամ չներկայացրեցի, բայց այդ անձի կողմից շարունակական կերպով փորձել հանրային վայրերում նսեմացնել, խանգարել, փորձել իմ օպերատորին ասել մի նկարի, մի տեղից փորձել հրահանգել ՊՊԾ-ին, որպեսզի ինձ տանեն։ Ինքը ունեք ինչ գիտեր, ես թույլտվություն ունեմ, չունեմ, ինձնից էր հարցրել, մուտքը իրանց ինքն է ասենց ցուցակագրում է ով ունի թույլտվություն, ով չունի թույլտվություն։ Իսկ ինքը հարցրել է անկախ նրանից նորից եմ կրկնում, ուղիղ եմ ասում, որ ինքը հիմա որքանով է իր քաղաքական հետագծով, որը ինքը դեմ չի, որ անբարոյական անվանեն, ցանկալի նույն իրենց իրանցում, նույն մեր բոլորի, նույն այն ժողովրդի իրանցում։ Իսկ ինքը հարցրել է քանի որ Գեղամ Նազարյանը դատական նիստում ասաց, որ ներողություն կխնդրի, եթե դու ներողություն խնդրես, դու նման բան կանես թե չէ։ Ես նախահարցակ չեմ լինելու, որտեղ այս պատմության մեջ ի սկզբանե նախահարցակ ես չեմ եղել։ Ի սկզբանե նախահարցակ եղել է Գեղամ Նազարյանը։ Առաջին միջադեպում ես 10 րոպեից ավել փորձել եմ իրեն հանգստացնել։ 10 րոպեից ավել, բայց ինքը միևնույնն է շարունակել է նույն ոգով, իդեպ բնակիչների հետ էր վիճում, ովքեր ճանապարհ են փակել։ Երկրորդ միջադեպի ժամանակ եւս ես նախահարցակ չեմ եղել, բայց եթե մարդը առանց այն էլ իմ գործունեության շուրջ որոշակի լարվածություն կա, գիտեք, սուր հարցեր եւ այլն, Նիկոլ Փաշինյանի հետ ինքն էլ չերքեց, որ Նիկոլ Փաշինյանի համար էր այնտեղից փորձում ինձ, այսինքն, չգիտեմ, ՊՊՑ պետեր գուցե ես չգիտեի Նիկոլ Փաշինյանի, եթե ես անտեղյակ եմ եղել, դրա համար կարամ ներողություն խնդրեմ, ես չգիտեի, որ
Գեգամ Նազարյանը Նիկոլ Փաշինյանի անվտանգության ծառայության պետն է։ Եթե պետն է, իրազեկեք, այս դեպքում խնդիր չեմ տեսնի։ Բայց եթե իմ նկատմամբ եւ ոչ միայն իմ նկատմամբ, այլև միտումնավոր կերպով պատկերացրեք, ասում եմ, եւ իր ընկերուհին հիմա էլ իրանցի պայքարող աղջկան է թիրախավորում, պարբերաբար ինքը թիրախավորում է, փորձում է իմ պատվի արժանապատվության հետ խաղալ, մեկ որպես կին, մեկ ասում է, օրինակ առաջին անգամ ընդհանրապես չէր ընդունում, որ ես լրագրող եմ, տես կիսատ պռատ ներողություններ խնդրում, ասում էր, եթե ես որևէ լրագրողի, եթե եղել է այնտեղ լրագրող եւ ես վիրավորել եմ, ներողություն եմ խնդրում։ Հիմա պարզվում է, որ ինքը նկատի ունի իմ լրագրողական գործունեությունը։ Հիմա կողմնորոշվեք, պարոն Նազարյան, ինձ լրագրող եմ, լրագրող չեմ, իմ լրագրողական գործունեությունը նկատի ունեիք վիրավորելուց, իմ լրագրողական գործունեությունը նկատի չունեք, ես չգիտեմ, բայց այնուամենայնիվ, եթե ինքը ներողություն խնդրեր, այստեղ իմ համար նյութական պահանջը ամենևին էլ առաջնային չի, բայց նա ասում է իմ ընտանիքը ինչ կասի, իմ ընկերները ինչ կասեն, իսկ ձեր ընտանիքը, ձեր ընկերները ինչ էին ասում, երբ որ դուք ընդդիմադիր ուժի հարթակից խոսում էիք ձեր որդու վերաբերյալ Փարքիրի հիշատակին եւ այդ ճանապարհով ընդդիմադիրի մանդատ էիք վերցնում եւ հիմա ինչ են ասում, որ նույն այդ ընդդիմադիրներին ամենավերջի մեղքերի մեջ մեղադրում եք եւ Նիկոլ Փաշինյանին, Ընդհուպ Աննա Հակոբյանին համարում էիք ձեր որդու մահվան մեղավոր, հիմա ինձանից պաշտպանում էիք կամ հիմա ընդդիմադիրներից պաշտպանում եք Նիկոլ Փաշինյանին։ Ձեր ընկերները, ձեր ընտանիքի անդամները այս հարցի վերաբերյալ ինչ են ասում։ Ուզում եմ ասեմ, դուք ունեիք հնարավորություն, որպեսզի այլևս այս թեման չշարունակվեր եւ ունեիք հնարավորություն, որպեսզի հանրային վայրում միմյանց տեսնելիս գոնե մենք այդ ստիպված չլինեինք միմյանցից շատ հեռավորություն պահպանելու, այնպես ինչպես օրինակ այն ժամանակահատվածում, երբ ես աշխատում էի Արմնյուս հեռուստաընկերությունում, Թերթ-ում եւ պարոն Նազարյանը ինձ հաճույքով հարցազրույցներ էր տալիս։